Ողջունում եմ բոլորիդ, դուք Միլայի խոհանոցում եք։ Սիրելիներ, այսօր առաջարկում եմ մի շատ համեղ բաղադրատոմս, միայն թե չեմ կողմնորոշում այս բաղադրատոմսը անվանեմ խաչապուրի, թե պիցա։ Խնդրում եմ ինձ ուղղորդեք և ինքներդ հուշեք, թե ինչի բաղադրատոմս է սա։ Ինչպես կռահեցիք սեղանին դրված պարագաներից, անպայման պետք է խմոր հունցեմ։ Խմորի համար վերցրել եմ ալյուր, ահա այսպես կենտրոնում փոսիկ ենք անում, ավելացնում ենք գոլ կաթ, ինչպես նաև գոլ ջուր։ Սիրելիներս, մի անհանգստացեք, բոլոր բաղադրիչների չափաբաժինները կգրեմ տեսանյութի տակ նկարագրության բաժնում։ Սա խմորիչ է, մի թեթև այսպես խառնում ենք։ Սա այնպիսի խմորիչ է, որ կարիք չկա նախապես հասունացնելու, ինքը խմորի մեջ հասունանում է, սիրելիներս։ Ավելացնում եմ շաքարավազ, աղ և հալեցրած կարակ, այնուհետև հունցում եմ խմոր և թողնում հանգստանա։ Պետք է ստանամ ձեռքերին չկպչող, հեշտ ենթարկվող խմոր, որը կթողնենք, ինչպես ասացի, հասունանա և հանգստանա։ Սիրելիներ, խմորը տեղափոխեցի սեղանի վրա, այսպես հունցելուց հետո ստացա այսպիսի խմոր, որը տեղափոխում եմ ամանի մեջ, այնուհետև ձեռքս թրջում եմ ձիթայուղի մեջ, անպայման պետք է ձիթապտղի յուղ լինի, խմորի թեթևության գաղտնիքը հենց ձիթապտղի յուղն է, որով հիմա ես կտրորեմ խմորի երեսը։ Ահա այսպես մի քիչ փոսիկ անենք, լցնում եմ ձիթապտղի յուղը և երեսին ամբողջ այսպես շոյելով տարածում։ Ծածկում եմ կափարիչով և թողնում եմ հասունանա։ Կպահանջվի մոտ 80 րոպե, սիրելիները, ստակ տեղ դրեք, ուզում եք ծածկել սրբիչով կամ հաստ ծածկոցներով, որպիսի խմորն արագ գա։ Բարեկամներ, ես այստեղ քերեցի երկու տեսակի պանիր, սա մեր ուտեստի միջուկն է, բայց նախքան միջուկը ամբողջացնելը, ամանի մեջ լցրել եմ տոմատի մածուկ, ավելացնելու եմ նաև պղպեղի մածուկ, հավասար քանակությամբ է մեզ հարկավոր, ահա այսպես ավելացրեցի, թեթև խառնում եմ, ավելացնում եմ ձիթապտղի յուղ, ինչպես ասացի, չափաբաժինները կգրեմ, ես հիմա աչկաչափով եմ անում, բայց գիտեմ էլ ինչքան եմ անում, տակը կգրեմ, որ դուք էլ հեշտ կողմնորոշվեք, եվս մեկ անգամ խառնեմ, ավելացնում եմ օրեգանո, սիրելիներս, սխտորի փոշի, լավ խառնում ենք, ինչպես նաև չոր ռեհան, ահա այսպես, հիշում եք չէ, սա այն կանաչ ռեհանն է, որ միասին չորացրինք, երբ պատրաստում ենք պեստո, տեսանյութը կա իմ ալիքում, խառնում ենք, սա ինչպես ասացի, այն թանձրուկն է, որով պատելու ենք մեր խմորի երեսը, սիրելիներս։ Վերջ, սիրելիներս, թանձրուկը պատրաստ է, հիմա պատրաստենք միջուկը, ինչպես ասացի, երկու տեսակի պանիր եմ այստեղ քերել, խառնում ենք իրար, ավելացնում ենք նաև փափուկ սենյակային ջերմաստիճանի կարակ, ահա այսպես, և միասին լավ տրորում ենք այնպես, որ բոլոր բաղադրիչները խառնվեն իրար։ Միջուկը ևս պատրաստ է, սիրելիներս, ըստ
սպասենք, մինչև խմորը լավ հասունանա, բարձրանա, չափերով կրկնապատկվի։ Սիրելիներ, ես այստեղ ունեմ երեսի համար լոլի, կանաչիներից սպանախ, սպանախի մատղաշ տերևներ, ինչպես նաև ապուխտ, կարելի է նաև նրբերշիկ, բայց եթե դուք առողջ ապրելակերպի հետևորդ եք, լավ կլինի միայն օգտագործել լոլիկն ու սպանախը։ Ահա այս մսեղենը, ապուխտը և նրբերշիկը, որ պատրաստվում եմ անել երեսին, սա տղայիս պահանջն է, դրա համար եմ տեղի տվել, թե չէ, ավելի լավ կլինի մեր ամբողջ ուտեստը առողջ սկզբունքներով կառուցել։ Բարեկամներ, խմորը հասունացել է, տեսեք որքան է բարձացել, ինչ անուշ լավ խմոր է եղել։ Հիմա բաժանում ենք հավասար գնդերի և պատրաստում մեր խմորեղենը։ Այդպես էլ չեմ կողնորոշում, խաչապուրի ասել, թե պիցա, դուք անպայման կգրեք մեկնաբանություններում։ Սիրելիներ, խմորը բացում ենք ինչպես ուզում ենք, ընդունված է, որ այս տեսակ խմորները կլոր են բացում, ես էլ եմ կլոր բացում, ոյ, մի հատ զգուշ ենք բացում, երկու ձեռքով ենք անում, ինձ նման մի ձեռքով չանեք, քանի որ տեսախցիկը բռնել եմ մի ձեռքով, մյուսով աշխատելը մի փոքր դժվար է։ Խմորը ահա այսպես բացելուց հետո, բարեկամներ, երբ կդժվարանաք մի քիչ կառավարել խմորը, ձեռքը անպայման ձիթապատեք, ապա հեշտ կլինի այդպես աշխատելը։ Հիմա միջուկը կբաժանենք ճիշտ այն չափերի, որքան որ մեր գնդերն են խմորի, և կտեղափոխենք ահա այս խմորի վրա։ Ահա այսպես, իսկ հիմա եզրերը բերում ենք դեպի միջուկը, վերածում մեկ այլ գնդի սիրելիներս։ Այնուհետև տեղափոխում ենք յուղատխտի վրա, ահա այս կարը դեպի ներքև։ Ահա այսպես նորից մի փոքր ձիթայուղում ենք մեր խմորը և բացում ամբողջ թիթեղի չափով, ահա այսպես։ Խմորը ահա այսպես բացելուց հետո, թիթեղը թողնում ենք, թիթեղի վրա թողնում ենք մի քիչ էլ հանգստանա, մի քիչ էլ աճի և զարդարում ենք երեսը ու տեղափոխում ջեռոց։ Խնդրեմ, պատրաստեցի նաև հաջորդը, թողնում ենք սա էլ աճի մի փոքր և զարդարենք երեսը։ Անցավ մոտ 10-12 րոպե, սիրելիներս, ինչպես տեսնում եք, խմորը նորից եկել է, հիմա լցնում եմ երեսին մեր թանձրուկից և հավասար տարածում, ահա այսպես, բրսինը տուր տղաս, ոսի կեզի պետ չիրոլու, որը, հա պետ կարլու է, բացիցան դրանով կկտրենք, ռոտու առաջարկի, սա պիցայա, թե խաչապուրի, որովհետև պանիրը ներսումը։ Պանրով պիցա։ Այսպես, տարածելուց հետո, երեսին տեղադրում ենք լոլիկը, որ նախապես կտրատել էինք, այսպես, գեղեցիկ, ախորժելի, առողջ, կիչ այսպես հրենք, սպանախի տերևներ, ունային գաման եվս թող մնա, մի փոքրիկ լոլիկ նաև այստեղ դնենք և երեսին շաղտանք նորից երկու գույնի պանիր, երկու տեսակի, ինձ մոտ լորի և չանախ տեսակներն են սիրելիներս։ Ես արել եմ նաև բրինձապանիրով, հոլանդականով, կարևորը, որ հալվող պանիր լինի, շատ համեղ է ստացվում նաև մեր ահա այս տեսակներով։ Տեղափոխում ենք ջեռոց, երբ պանիրը հալչի, լոլիկը մի փոքր փափկի, նշանակում է պատրաստ է։ Սիրելիներ, մինչ պատրաստվում է նախորդը, մենք պատրաստում ենք հաջորդը, նորից նույն հերթականությամբ տարածում ենք սոուսը, թանձրուկը,
անգամ էլ երեսին դնենք ապուխտ, սա էլ տղայիս պատվերով, սա շատ համեղ տարբերակ է սիրելիներս, դե իհարկե առողջարարության մասին չեմ պնդում, բայց որ համեղ է միանշանակ։ Չմոռանամ ասել, որ ջեռոցը նախապես տաքացրել էի 180 աստիճանի տակ, և շատ կարևոր դիտարկում էլ եմ ուզում անել, սիրելիներս, որ չեմ գովի այս խմորը, չեմ գովի այս պիցախաչապուրու բաղադրատոմսը, որով հետև ակնկալում եմ, որ ինքներդ կպատրաստեք, ինքներդ կհամոզվեք, և ինքներդ ձեր մեկնաբանություններով, դրական կարծիքներով անպայման կկիսվեք, որով հետև չհավանել սա ուղակի անհնար է սիրելիներս։ Այո, հիմա կստուգենք նախորդը եփվել է, որպեսզի տեղավորենք ահա սա։ Տադամ, թխվեց մոտ 12 րոպե, ոչ թե մոտ, այլ ուղիղ 12 րոպե, իհարկե պայմանական է ժամ նշելը սիրելիներս, որովհետև յուրաքանչյուրի ջեռոց իր սեփական ժամաքանակն ունի, նկատի ունեցեք 10-ից 15 րոպե, կտրենք և մատուցենք։ Համեցեք, ինչպես ռուսներն են ասում, բիզումն ու վկուսնը, բարեկամներ։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքիս, սեղմել զանգակի կոճակը, հուշել անվանումը այս համեղության և թողնել ձեր դրական մեկնաբանությունները, որոնք շատ ոգևորիչ են սիրելիներս, սիրով ձեր Միլա։ Sapendo che lei moriva per me.